Նշեցի արժութային կարգավորման եւ արժութային վերահսկողության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, այս օրենքի նախագծի հիմնական զեկուցողը ես եմ, Գևորգ Պապոյանը, հեղինակներն են նաեւ Տիկին Մանավազյանը եւ պարոն Գրիգորյանը. Այս պիսով ներկայացնեմ օրենքի նախագիծը. Հարգելի գործընկերներ, մենք առաջարկում ենք հետևյալ օրենքի 135-րդ հոդվածում, օրենքի 7-րդ հոդվածում կատարել հետևյալ փոփոխությունը, այսինքն կոնկրետ երկրորդ մասը կար, դա վերաշարադրել ենք եւ վերաշարադրել ենք հետևյալ կերպ. Հայաստանի Հանրապետության տարածքում արտարժույթի արկի կամ վաճառքի գործարքները, այդ թվում սույն հոդվածի առաջին մասով սահմանված պայմաններով գործակներ իրականացվում են մասնագիտացված անձանց միջոցով և ներդրումային ընկերությունների միջոցով, որոնք կարող են իրականացնել արտարժույթի արկ ու վաճառք, և երկրորդ մասը բանկերի և վարկային կազմակերպություններ, սպառողական փոխառություններ ու վարկերը, բնակարանային հիպոտեկային կրեդիտները տրամադրում են միայն Հայաստանի Հանրապետության դրամով, ոչ ռեզիդենտ ֆիզիկական անձանց բնակարանային հիպոտեկային կրեդիտները կարող են տրամադրվել նաև արտարժույթով. Այս օրենքի հիմնական փոփոխությունը երկրորդ մասն է հենց, եթե մի փոքր պարզաբանեմ ինչի մասին է խոսքը, այժմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ռեզիդենտները կարող են ստանալ ցանկացած արժույթով հիպոտեկային վարկեր, այսինքն ոչ միայն դրամով, այլ նաև դոլարով, ռուբլիով, եվրոյով և այլ արժույթներով, եթե նրանք, եթե իհարկե այդ մարդկանց տրամադրեն, սա իհարկե ունի և հնարավորություններ, բայց նաև ունի իր մեջ որոշակի ռիսկեր։ Եվ կենտրոնական բանկի քաղաքականությունը, կառավարության քաղաքականությունը և նաև ազգային ժողովում օրենսդիրի կամքը տարբեր առիթներով մենք տեսել ենք, որ այնպիսին է եղել, որ դոլարիզացիան, այսպես կոչված, որովհետև հիմնականում հենց հիպոտեկային վարկեր հենց դոլարով են տրամադրում, չնայած նաև երբեմն ինձ համար շատ զարմանալի այս վերջերս նաև եվրոյով վարկեր կան, ես դրա մասին առանձին էլ կխոսեմ, երբ որ մարդու եկամուտները բացարձակապես դրամային են, սակայն շատ ռիսկային տեղում մարդը ներդրում է անում եվրոյի տեսքով, օրինակ 400 փոխարժեքի ժամանակ քաղաքացիները եվրոյով հիպոտեկային վարկեր են վերցրել, եւ այսօր արդեն նրանք 430 կամ 440-ով են արդեն վճարում, կներեք պատկերացնենք վաղը կարող է 700 դառնալ, որովհետեւ գիտենք եվրոյի կուրսը տարբեր ժամանակներում շատ մեծ տատանում է լինում, եւ կարող է իրականում պարզվի, ոչ թե այդ մարդը ոչ թե վերցնում է 5%, 6%, 4%-ով, այլ կարող է պարզվի իր տոկոսադրույքը 50%, 60% կամ ավելի բարձր լինի, որովհետև այդպիսի շատ մեծ տատանումներ կարող են լինել, և բնականաբար այդ նման իրավիճակներում նաև մեծ ռիսկեր են առաջանում կապված վարկերի մարման հետ, որովհետև մեկ այլ բանը, երբ որ դու պլանավորել ես օրինակ ամեն ամիս վճարել 200,000 դրամ վարկ, որը օրինակ 500 եվրո է, մեկ այլ բանը, երբ որ դա դառնում է 350,000 դրամ կամ 300,000 դրամ, որովհետև փոխարժեքը դարձել է, ասենք օրինակ 600 ենթադրենք, իսկ փոխարժեքը Հայաստանում, գիտեք, մենք տատանվող լողացող է, և կառավարությունը և կենտրոնական բանկը չունեն, այսպես ասած, որևէ քաղաքականություն ինչ-որ փոխարժեքներ ֆիքսելու, և դա է պատճառը, որ մենք մեկ տարի առաջ բոլորովին այլ փոխարժեք ունեինք, օրինակ նույն եվրոյի մասով, որը կարող էր մեկ տարի առաջ այս ժամանակ մոտավորապես 550-70 էր, հիմա 420 է, ես չգիտեմ ինչքան կլինի սրանից մեկ տարի հետո 300 թե 700, բայց երկուսն էլ կարող են նույն չափով հավանական լինել, որովհետև լողացող է փոխարժեքը, և դրան մենք չենք պատրաստվում միջամտել, և չենք պատրաստվում մեր պաուստային ռեզերվները ծախսել փոխարժեք պահպանելու վրա, հետևաբար շատ ավելի ճիշտ է, որպեսզի մենք գնանք այն ճանապարով, որ այդ ռիսկերը, որոնք կան, մենք հնարավորինս փոքրացնենք. Այս պարագայում նաև է, որ մեր քաղաքացիներին տրամադրում ենք միայն դրամային վարկեր, ավելին ասեմ, ես հիմա դրամային վարկերի դեպքում մարդիկ
փաստացի փոխարժեքի փոփոխությունից մեծ հաշվով ոչ շահելու են, ոչ օգտվելու են։ Նախորդ մյուս դեպքում կարող են շահեն, կարող են օգտվեն, բայց հասկանալի է, թե ինչպիսի օրինակ ներողություն կարող են տուժվել, տուժվելու պարագայում հասկանալի է, թե ինչպիսի մեծ սոցիալական հետևանքներ կարող է դա ունենալ, որովհետև կարող է պարզվել, օրինակ հազարավոր կամ տասնյակ հազարավոր մարդիկ տարիներով վճարելով հիպոտեկային վարկեր կարող են զրկվել իրենց գույքից, որովհետև իրենց եկամուտները ինչ-որ պահի կարող է ուղղակի չբավարարել կամ նույնիսկ անիմաստ լինել, որպեսզի իրենք շարունակեն այդ վարկերը վճարել։ Եվ նշեմ, որ սա նաև մեր պետական քաղաքականությունն է պարտքի վարման հենց այդպիսին, եթե նկատել եք, մենք մեր ներքին պարտքի ծավալը, եթե մի քանի տարի առաջ մոտ 20-25% սահմաններում էր, հիմա արդեն այն մոտ 40% է հասել, նույն քաղաքականությունն ենք վարում, այսինքն հնարավորինս շատ պարտք վերցնում ենք դրամով և հնարավորինս քիչ արտարժույթով, որպեսզի զսպենք այդ ռիսկերը, այսինքն գանք նրան, որ փոխարժեքից եկող ռիսկերը չունենան այն նույն չունենան շատ մեծ ազդեցություն։ Ավելին, ես ուրիշ մի կարևոր բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնեմ։ Հայաստանում մտածողությունը շատ հաճախ հենց դոլարային է, այսինքն շատ բաների գներ հենց մեքենա, ատուն, առաջին բանը, որ մարդիկ գինը ֆիքսում են, դա դոլարային է կամ հող, ինչը այդքան էլ ճիշտ չէ, և նաև այս տրամաբանությամբ մենք պիտի այդ մտածողությունից էլ հրաժարվենք, և մի հետաքրքիր բան էլ կա, երևի ոչ մի երկրում այդքան շատ իրար չեն խառնվում մարդիկ փոխարժեքի տատանումներից, կամ Հայաստան այն երկրներից է, որտեղ շատ են տատանվում, ինչի դրամային եկամուտ ունեցող մարդը ինչու պետք է մտածի դոլարի կուրսի այդպիսի շատ փոխարժեքի շատ մեծ փոփոխություններից հենց նման պայմաններում, և դա բերում է նաև հավելյալ բաների, որովհետև մարդիկ, երբ որ դոլարային ավաններ են ունենում, մարդիկ, երբ որ դոլարային վարկեր են ունենում, իրենք փոխարժեքի փոքր տատանումների ժամանակ սկսում են ոչ մասնագիտական և հաճախ անկանոն ֆինանսական շարժումներ անել, որոնք էլ ավելի մեծ ու վատթար հետևանքների են բերում, իսկ նման իրավիճակում, երբ որ մարդը օրինակ չունի եվրոյով կամ դոլարով վարկ, օրինակ ինքը չի անելու այդ ֆինանսական անկանոն գործողությունները, սա չակերտավոր եմ ասում, և բնականաբար արդեն փոխարժեքի վրա իրենց ազդեցությունն էլ այդքան մեծ չի լինելու, և այս պատճառով նաև օրենքի նախագիծը ներկայացրել ենք, և երևի թե մի կարևոր բան էլ արձանագրեմ, մենք նայել ենք ու ուշադրություն ենք դարձրել այսպես ասած չաշխատող վարկերի կամ ուշացած վարկերի կամ պրոբլեմատիկ վարկերի վիճակագրություն։ Եթե դրամային վարկերի մեջ այդ իջելը մոտավորապես մինչև 1% է հասել, ապա արտարժութային վարկերի մեջ դա մոտ 6 անգամ ավելի մեծ է այդ թիվը, 5-6 անգամ, այսինքն 5-6%, ճիշտ է, մեծ հաշվով շատ մեծ չեն այդ մասնաբաժինները, բայց այնուամենայնիվ, եթե պրոբլեմատիկ վարկերը նայում ենք, դրանք մի քանի անգամ ավելի շատ են այնտեղ, որտեղ արտարժույթով են իրենք պայմանավորված, և մի քանի անգամ ավելի քիչ են, երբ որ ինքը դրամով է, հետևաբար սա ևս կարևոր ապացույց է, որ դրամային հիպոտեկային վարկերը շատ ավելի տեսանելի են, շատ ավելի հեշտ են, շատ պլանավորված են, դրանց մարման գրաֆիկները և այլը, և այս տեսանկյունից բնականաբար այդ ռիսկերը չեն առաջանում, և նորից եմ կրկնում, իմ համար շատ վտանգավոր և շատ զարմանալի պրոցեսներ կան, և ես կոչ կանեի օրինակ մեր քաղաքացիներին հատկապես մեծ տատանողականության պատմականորեն մեծ տատանողականություն ունեցող արտարժույթներով, օրինակ եվրոյով վարկեր չվերցնել, որովհետև կրկնում եմ, 400 եվրոն եղավ մոտավորապես մոտ ամիս ու կես, 2 ամիս առաջ, և այդ պահին վերցրած հիպոտեկային վարկերը արդեն իսկ մոտավորապես 5%-ով թանկացել են, արդեն իսկ 5-6%-ով, և սա շատ վտանգավոր տենդենց է, կարող է վաղը եվս 5%-ով թանկանալ, և այսպես շարունակ, հետևաբար սա մեր նախագիծը հենց միտված է կայունությանը, տեսանելիությանը, և իհարկե արտարժութային ցնցումների և ռիսկերի ժամանակ, այսպես ասած, այնպիսի իրավիճակների, երբ որ մենք չունենանք մեծ տնտեսական ճգնաժամեր, որովհետև եթե հազարավոր մարդիկ կանգնեն իրենց վարկերը փակելու պրոբլեմի առաջ, դա ուղղակիորեն բերելու է հերթական տնտեսական ճգնաժամին իրանից բխող հետևանքներով։ Թերևս այսքանը, եթե հարցեր կան, ապա սիրով կարող եմ պատասխանել։ Համեցեք։
ընտրության ընթացքում ապրանքների մեծ մասը, զգալի մասը ձեռք են բերում արտադրության։ Ուսումն երբ որ Ռուսաստանից ձեռք են բերում ամրան, կամ Իրանից օրինակ ցեմենտ եւ այլն եւ այլն։ Եվ վերջնական հաշվարկում, երբ որ իրենք կառուցում են այդ շենքը եւ պետք է վաճառեն բնակարանները, իրենց հաշվարկները, այսինքն պայմանագրի մեջ նշված է, չէ՞, X դոլարին համարժեք դրամ կամ X եվրոին համարժեք դրամ, արդյոք մենք ավելի ռիսկեր չենք ստեղծում կառուցապատողի համար, որովհետեւ այն հաշվարկները հիմնականում արտաժութով է կատարում եւ վերջնական գինը որոշելուց պետք է գնահատի ռիսկերը։ Արդյոք այս նախագիծը չի բերի հավելյալ գնաճի։ Սա առաջին հարցը, եւ արդյոք դրամային վարկերը, դրամային հիպոթեքային վարկերի տոկոսադրույքները ավելի բարձր չեն, քան Շնորհակալություն։ Սկսեմ առաջին հարցից։ Ես խոսել եմ մի քանի կառուցապատողների հետ, եւ նրանք նշել են, որ իրենք նախկինում շատ մեծ սխալ են արել, երբ որ դոլարով գին են ֆիքսած եղել պայմանագրերում, եւ բոլոր այդ ընկերությունները, որոնք օրինակ 20 թվականի փետրվար ամսին կամ 20 թվականի 21 թվականի հունվար ամսին, օրինակ 22-ի անգամ հունվարին, երբ որ պայմանագրի մեջ այսպես է եղել, օրինակ այսքան դոլարին համարժեք դրան, բայց փոխարժեք, այդպիսի տեքստեր կային, բոլոր այդ ընկերություններում այդ տեքստերը հանվել են, որովհետեւ այդ բոլոր ընկերությունները շատ մեծ ֆինանսավորման մեջ իրենք շատ մեծ խնդիրների առաջ են կանգնել, որտեղ նրանք պատկերացրել են, որ դեթ փոխարժեքը պետք է լինի միշտ 480 դրամ։ Բայց փոխարժեքը կարող է լինել 400 դրամ, կարող է լինել 350 դրամ, կարող է լինել 650 դրամ։ Եվ դա բացարձակապես կախված է լինելու տարբեր հանգամանքներից՝ մեր պետության տնտեսական զարգացման տեմպից, կենտրոնական բանկի վարած դրամավարկային քաղաքականությունից, արտաքին տնտեսական ազդեցություններից, բազմաթիվ մակրո եւ միկրո գործողություններից։ Եվ այս պարագայում ձեր նշած հանգամանքից իրենք հետ են քաշվել, որովհետև նախկինում այդպես են վարվել եւ կյանքը ցույց տվեց, որ դա սխալ է եղել։ Այսինքն այդ դոլարով մտածելը այս պարագայում բիզնեսի համար բիզնեսը տուժվել է, կամ պիտի բիզնեսը տուժվեր, կամ քաղաքացիները, երկուսն էլ Հայաստանի Հանրապետության սուբյեկտներ են, եւ այս պարագայում չեն կարող ասել, որ այդպես շահել ենք, հա, ինչու, եթե ինչ-որ մեկը շահել է, ինչ-որ մեկն էլ տուժել է։ Մյուս տարբերակը, երբ որ դուք նշում եք, որ իրենք գնում են սա եւ այլ դոլարային բաներով, դա մաքուր բիզնես պրոցես է, դոլարով գնում են, դրամով վերահաշվարկ են կատարում եւ դրամով գին են սահմանում։ Այսօր օրինակ կային կազմակերպությունը, որը վաճառում էր, օրինակ 1 քառակուսի մետրը այսքան դոլարով, փոխարժեքը այսքան, այդ պայմանագրի մեջ գրած է 1 քառակուսի մետրը օրինակ 780,000 դրամ։ Այսինքն մարդիկ հստակ գնում են դրամով ֆիքսելու ճանապարհով, ավելին ասեմ, այնտեղ ես կարծում եմ նաև որոշակի օրենսդրական խնդիրներ էլ ա եղել այդ պայմանագրերի մեջ այդպիսի դոլարային փոխարժեք սահմանելու առումով, այնչևէ այնուամենայնիվ։ Երկրորդ հարցը արտարժութային թանկ են, թե տեսեք, սկսենք նրանից, որ անգամ դոլարային վարկերը այլևս էժան չեն, եւ եվրոյով վարկերը այլևս շատ էժան չեն։ Եթե վերաֆինանսավորման տոկոսադրույքը, օրինակ, Միացյալ Նահանգներում սրանից 1-2 տարի առաջ շատ սիմվոլիկ էր, հիմա բազմապատիկ անգամներով, պարոն Խաչատրյան, քանի անգամ ավելացել, 10 անգամ կարող է, 20 4%-ային կետ, այդ անգամներով կարող է պարզվի մի 20 անգամ, հա, 10 այդքան 7-8 անգամ բարձրացել է, հա։ Եվ նախկինում, եթե օրինակ հնարավոր էր 6-7%, չգիտեմ, 5%-ով դոլարային վարկեր ունենալ, հիմա վարկերը էժան չեն այլևս աշխարհում, եւ արտարժութային վարկերն էլ են էականորեն թանկացել։ Դրամային վարկերը, այո, միշտ համեմատաբար ավելի բարձր են, բայց պետք է նաև ֆիքսել, որ դրամային վարկերի պարագայում այս պահի ինքը որոշակի բարձրացումը շատ ուղիղ կապված է կենտրոնական բանկի վարած քաղաքականության հետ, որի արդյունքում Հայաստանը աշխարհում ունեցել է ամենացածր գնաճներից մեկը, մոտավորապես 8%-ից մի քիչ ավել, ինչը շատ լավ ցուցանիշ է այսօրվա իրավիճակում, իհարկե որևէ կերպ այն մեզ չի կարող բավարարել, բայց ուզում եմ նշել, որ հիմա գնաճը, այսպես ասած, իր բանը նաև ներքև է
թեքել, իջնում է ներքև, եւ ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում վերաֆինանսավորման տոկոսադրույքի կենտրոնական բանկը այս իրավիճակի շարունակման պայմաններում, այսինքն գնաճի տեմպերի նվազման պարագայում քիչեցնի, որը կբերի բնականաբար առանց ենթադրության նաեւ վարկերի տոկոսադրույքների վերագնահատման կամ իջեցման։ Կրկնում եմ, կա որոշակի տարբերություն, բայց տեսեք, ենթադրենք օրինակ 2 կամ 3% տարբերություն կա, ես բերեցի օրինակ եվրոյի, որտեղ մարդը 2 ամսվա մեջ արդեն 5% տուժվել է, 5% փոխարժեքը փոխվել է, հետևաբար այդ տարբերությունը, բայց իսկ եթե եւս լավ, եթե ասենք օրինակ 500 դառնա եվրոյի կուրսը, ինչի շատ հավանական է, չէ՞, հնարավոր է, որտեղ պատմականորեն տեսնում ենք այս շրջակայքում, այդ ժամանակ ստացվում է արդեն, որ 12% փոխվեց։ Հիմա այսինքն իրավիճ կարող է դառնալ, բայց երբ որ 300 է դառնում, բոլոր քաղաքացիները ուրախանում են եւ իրենց համար հեշտ է եւ ամեն ինչ լավ է, բայց երբ որ դառնա 600, այդ քաղաքացիները կկործնեն տներ, պետությունն էլ կհայտնվի տնտեսական ճգնաժամի առաջ։ Մենք արդյոք իրավունք ունենք այդ ռիսկին գնալ, դա բան է, կազինոյի մեխանիզմն է, իսկ պետությունը մենք չենք կարող այդ մեխանիզմով կառավարել, մենք կայունություն պետք է փորձենք առավելագույն ստեղծել, եթե իմ եկամուտները, ձեր եկամուտները բացարձակապես դրամային են, մենք ինչ գործ ունենք այլ երկրի արժույթով վարկեր վերցնելու հետ։ Այո, ամբողջությամբ հասկանալի է, պարոն Պապոյան, ձեր մեկնաբանությունը, ուղղակի ինչու է տարադրամի արժեքի փոփոխությամբ այսպիսի շարժ սկսվում, ինձ թվում է դա նրա հետ է կապված, որ մեծ քանակությամբ տրանսֆերներ են գալիս Հայաստան և հիպոտեկային վարկ վերցնող անձը միայն չի հիմնվում իր աշխատավարձի վրա, նաև կարող է ընտանիքի անդամ ունենալ դրսում աշխատող, որը ամենամսյա տրանսֆերներ է իրականացնում, և այսքանը։ Ճիշտ եք, պարոն Խաչատրյան, ես եթե ցանկություն կա, ես կարող եմ նաև ձեզ էլ խոսք տամ, դուք նույնպես կարծիք հայտնեք, դուք ճիշտ եք, բայց կրկնում եմ, դրանք նույնպես ռիսկային իրավիճակներ են, որովհետև ձեր նշած դեպքերը էլի նախ դժվար է գնահատել, հա, ասենք օրինակ ով ինչքան է ստացել, լավ, ասենք օրինակ $50 կամ $300 կամ $1000 մեկ անգամ դրսից փոխանցումը, արդյոք հիմք է կամ այդ ռիսկերը կրճատում է թե ոչ։ Մենք ընդունում ենք այն եկամուտները, որոնք որ որոշակի կայունություն են դրսևորում եւ որոշակի նաեւ հիմնավորվածություն ունեն, սրա մասին է խոսքը, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, նախ